Ի՞նչն ա ստիպել քեզ, լինելով ինքնաբավ, ապահովված, իր տաղանդը եւ իր ստեղծագործությունները ոնց որ յուր աշխարհին ներկայացնող միշտ ու երբեք խնդիր չես ունեցել այդ հարցում, հա։ Այ ի՞նչն ա ստիպել քեզ հայացքդ նետել այն գործընթացներին, որոնք տեղի են ունենում Հայաստանում։ Արման ջան, երազում եմ եւ կերազեի, երբեք ստիպված չլինեի մասնակցել այն նման տիպի ինչ որ ելևէջներին կամ այս նման տիպի ինչ որ միջոցառումներին, քանի որ դա կլիներ միայն այն ժամանակ, երբ որ երկիրը կլիներ ինքնաբավ, երկիրը կլիներ խախանդ, խաղաղ, կլիներ երկիրը կայացած, հա, ես ստիպված դուրս եկա, քանի որ հասկացա, որ այլևս կարող է, եթե մի հատ էլ ես լռեմ եւ ոչ միայն իմ մասին է խոսքը, այսինքն մենք եթե մի հատ էլ մի օր էլ լռենք, կարող է մենք ուղղակի այլևս երկիր չունենանք եւ արդեն սա այն վերջին պահն է, երբ որ թողնում ես ամեն ինչ, այն ինչ որ դու խելագարի պես սիրում ես, այն ինչին դու նվիրվել ես ամբողջ քո էությամբ եւ ամեն մի քո բջիջով նվիրվել ես քո աշխատանքին եւ քո միջավայրին, դու թողում ես ամեն ինչ եւ գնում ես մի միջավայր, որը քոնը չի։ Բայց դու գնում ես, քանի որ հասկանում ես, եթե դու չգնաս, ապա կկորցնես։ Էլ չի լինի այն միջավայրը, որի մեջ գտնվում է քո միջավայրը։